Հոբելյանական 20-րդ մանկական Եվրատեսիլն արդեն պատմություն է, հրաշքը 16 երկրի մասնակիցները միասին պտտեցին Հայաստանում։ Հանդիսատեսի առցանց քվեարկության և պրոֆեսիոնալ ժյուրիի ձայների համամասնությամբ Եվրատեսիլյան հեքիաթն իր հետ հայրենիք կտանի Ֆրանսիայի պատվիրակը Լիսանդրոն։ Հայաստանը նույնպես լավագույնների շարքում է, Նարեն Դենս երգով զբաղեցրեց երկրորդ հորիզոնականը։ Տերի Աստված, այնքան երջանիկ եմ, խոսքեր չեմ գտնում այս ուրախությունն արտահայտելու համար, այնքան հպարտ եմ իմ գեղեցիկ թիմով, շնորհակալ եմ վստահության համար։ Հաղթողին առաջինը շնորհավորում են Մանկական Եվրատեսիլ 2022-ի կազմակերպիչներն ու մրցույթի գործադիր ղեկավարը։ Շնորհավորում եմ մեր հաղթողին և ուզում եմ հիշեցնել, որ մենք հաղթել էինք Ֆրանսիայում, հենց Փարիզում էր Մալենան հաղթել Եվրատեսիլը, և ստացվեց այնպես, որ մենք Եվրատեսիլը վերադարձնում ենք Ֆրանսիա կրկին Հայաստանում, ինչի արդիվ շնորհավորում եմ ձեզ և ամբողջ թիմին, որովհետև համարը իրոք հրաշալի էր։ Ինչպիսի աստղային կատարում ունեցար այսօր, քո թիմը, ինչպես ասացիր, քո ընտանիքն է, դուք փայլել եք ամբողջ շաբաթվա ընթացքում։ Հաղթողի խոսքով Նարեի հետ հասցրել է ընկերանալ, իսկ նրա երգը շատ է հավանել, հայկական կողմին շնորհակալ է Երևանում անցկացրած հրաշալի օրերի համար։ Նարեին շատ եմ սիրում, գեղեցիկ անձնավորություն, գեղեցիկ արտիստ է, սիրում եմ նրա երգն ու մտքումս անընդհատ երգում Նարեի դենսը։ Նրանց մաղթում եմ, որ սա լինի իր ամենափոքր հաջողությունը իր շատ-շատ մեծ կարիերայում։ Բոլոր մասնակիցների հետ ընկերացել եմ և իրենց շատ-շատ եմ սիրել։ Այս մի քանի օրվա ընթացքում, այդ մի քանի փորձի ընթացքում մենք այնքան ենք մտերմացել, որ վստահ եմ, որ այս շփումը շարունակելու ենք դեռ նախագծից հեռու։ Հայաստանից հետո լավագույն երյակը 161 միավորով եզրափակեց Վրաստանը։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրը լեփլեցուն էր միջազգային չափանիշներին համապատասխանող բեմը, լուսաձայնային և նկարահանող տեխնիկան, որոնք բերվել էին Եվրոպայից, մանկական տոնակատարությունն էլ ավելի շքեղ դարձրին։ Համերգի ընթացքում մասնակիցները երաժշտության լեզվով խոսեցին խաղաղության, պատերազմի, բնապահպանական խնդիրների, սիրո ու զվարճանքի մասին։ Ելույթ ունեցան նաև նախորդ տարիների հաղթողները Տավուշի թեմի մանկապատանեկան երգչախմբի հետ։ Մալենան հանդիսատեսին ներկայացավ նոր երգով։ Ռոզալինն էլ արդեն աշխարհին հայտնի դարձած սնեփով ողջ ունեց հանդիսատեսին։ Տոնական շաբաթվա ընթացքում 16 պատվիրակները հասցրին ծանոթանալ Հայաստանի մշակույթին, խոհանոցին, սովորեցին հոլ խաղալ ու մասնակցեցին բազմաթիվ միջոցառումների, որոնք կազմակերպել էր առաջին ալիքը։ Մանկական Եվրատեսիլ 2023-ը 1 տարի դադարից հետո կրկին կհյուրընկալի Ֆրանսիան։ Լուրեր։